Պարոն Գրիգորյան, ուսումնասիրում եմ ձեր կենսագրությունը եւ մի հետաքրքիր փաստի էստեղ հանդիպեցի։ Դուք 97 թվականից փաստորեն սկսել եք աշխատել Արցախի զինվորական դատախազությունում որպես հատուկ բաժնի պետի օգնական, այնուհետև քնիչ դատախազի օգնական, բայց նույն կենսագրությունում նաեւ գրված է, որ 97-ից 99 թվականը զորակոչվել եք որպես զինվորական ծառայության։ Ուզում եմ հասկանալ, ինչքանով էր այս երկուսը համատեղելի եւ առհասարակ 99 թվականին առանց որևէ կոռուպցիոն կամ հովանավորչական սխեմի միջամտության հնարավոր էր արդյոք սա։ Ես ճիշտն ասած մի քիչ էլ հեռու գնացի, փորձեցի այդ ձեր նշանակման փաստաթղթեր բան գտնել ու հանդիպեցի մի փաստաթղթի 99 թվականին Ռոբերտ Քոչարյանի կողմից ստորագրված դատախազության դատախազների պաշտոնյական պիտանելիության փաստաթուղթ ցուցակ։ Հետաքրքրվեցի, պարզվեց դա հենց առաջխաղացման ցուցակն է, այսինքն 99 թվականին դուք արդեն նաև առաջխաղացում ունեցաք, եւ այստեղ մի հիշագրավ բան նույնպես կարես ցուցակում, ձեր անունից երկու համար վերև կարծես թե Միշա Գրիգորյան, եթե չեմ սխալվում, ձեր հայրն է։ Արդյոք ձեր հոր այս համակարգում լինելը նաև օգնել է ձեզ այս բացառիկ ձերբերումներին, հասկանանք էլ, որովհետև Նոր Հայաստանում ինքնաթատ խոսում ենք կոռուպցիա եւ հովանավորչության դեմ պայքարի մասին, եւ կցանկանայինք, որ սամանդրական դատանում ընդգրկվող նոր անդամը երբեւե առնչություն չունենա նման սխեմաների հետ։ Շնորհակալ եմ։ Շնորհակալ եմ։ Իմ հայրը իհարկե մասնակցություն ունի իմ բոլոր հաջողությունների մեջ, առաջին հերթին, որովհետև իմ հայրն է եւ ինքն է ինձ դասցրել։ Իմ հայրը բանվոր մարդ է եղել։ Իմ մայրն էլ հաշվապահ է, զորական ծառայող է։ Իմ մասնագիտական հաջողությունները ես ձեռք եմ բերել իմ վաստակով եւ աշխատանքով, բայց ես դրանց համար ամբողջությամբ արտական եմ առաջնահերթությամբ հորս եւ հետո մորս, այդ Միշա Գրիգորյանը իմ հետ կապ չունի։ Ուրիշ բան ասեմ ձեզ։ Ինչ վերաբերում է իմ զինվորական ծառայության ընթացքում զինվորական դատախազության բարձրաստիճան սպալինելուն, այն ոչ միայն համատեղելի է, այլ դա եղել է հենց իմ զինվորական ծառայությունը։ Եթե ուզում եք մանրամասներ ասեմ, 97 թվականին, երբ մենք ավարտել ենք Երևանի պետական համալսարանը, մեր ֆակուլտետից առաջին զորակոչն է եղել, որ մենք սպաներ չենք եղել, ես շարքային եմ զորակոչվել բանակ, եւ մեր կուրսից 8 համակուրսեցիների մեր ընտրությամբ ուղարկել են Լեռնային Ղարաբաղի Հանրապետություն ծառայության, որտեղ Մատաղիսի զորամասում ծառայությունից մի երկար ժամանակ հետո Սամվել Բաբայանի հրամանով բոլոր իրավաբանական բարձրագույն կրթություն ունեցող անձանց, ովքեր որ եղել են շարքային անձնակազմում, նշանակել են բարձր դատախազական պաշտոնների առանց մեզ հարցնելու, առանց մեր կամքի հարցնել, դա մեր զինվորական պարտքն է։ Եվ ես այնտեղ մնացել ու շարունակել եմ, եւ մինչեւ բավականին բարձր պաշտոն եմ ստացել, բայց ես ինքս հոժարական դադարեցրել եմ դատախազությունում ծառայությունը, որովհետեւ դատախազություն ծառայելը ընդհանրապես չի եղել իմ նպատակների մեջ։ Իմ զինվորական ծառայության ժամկետը լրանալուց մեկ ամիս հետո, կամ չեմ հիշում հիմա ժամկետները, այդտեղ հստակ նշված է, հետո ես բան եմ արել, զեկուցակիր եմ գրել պաշտոնից ազատվելու եւ եկել եմ բանկային համակարգում աշխատելու, ինչը եւ անում էի մինչեւ զորակոչվելը դերուսանող ժամանակվանից։ Ինչ-որ հարց մնաց անպատասխան։ Հիմա կարձագանքի գիրվանք, կարձագանքի պարոն Գորգոսը։ Շնորհակալ եմ պարզաբանման համար, որովհետև իրոք կարևոր էր ես հանգամանքը բացահայտելը, եւ փաստորեն ես նույն ցուցակում ընդգրկված Միշա Գրիգորյանը ձեր հայրը չէ, այլ լրիվ այլ։ Ես չգիտեմ դուք ինչ ցուցակ եք ասում, ես ընդհանրապես որևէ դատախազների առաջխաղացման ցուցակում չեմ կարող լինել, ես երբեք չեմ մասնակցել դրան, ես երբեք չեմ ցանկացել իրավապահ համակարգում աշխատել, ես իրավապահ համակարգում աշխատել եմ իմ տված զինվորական երթման թելադրանքով, ես եղել եմ զինվոր, ինձ հրամայել են լինել դատախազի օգնական, ես եղել եմ եւ ծառայել եմ որպես դատախազի օգնական, ավարտել եմ այն, դուրս եմ եկել ծառայությունից եւ աշխատանքից։